Ձեզանից յուրաքանչյուրը հնարավորություն ունի լայքելու այս տեսանյութը, գրելու մի քանի մեկնաբանություն, բայց ամենակարևորը տարածելն է տեսանյութը բոլոր հնարավոր եղանակներով։ Ռեպոստ արեք այս տեսանյութը ձեր մի քանի սոցիալական ցանցերում, ուղարկեք ձեր այն ընկերներին, որոնց անհրաժեշտ է գիտակցել այն, ինչի մասին խոսվում է տեսանյութում, ուղարկեք այս տեսանյութն այն հայ ինֆլուենսերներին, կամ բլոգերներին, կամ հասարակական գործիչներին, ովքեր կարող են կրթական օրակարգը հանրաճանաչ դարձնել տեղեկատվական դաշտում։ Կարաս ասես կրթությունը դա ինչ է։ Կրթության նպատակը կատարյալ մարդն է։ Կրթությունը դա ապակակերտելու ամենահաջողակ միջոցն է։ Զարաջան, մի հատ ցույց կտաս մեզ ամեն ինչ, ինչ որ ստեղ Թումոյում տեղի ունեն։ Այո, մենք գտնվում ենք Թումո Երևանում, սա առաջի ու ամենամեծ Թումոն է դեռ Հայաստանում եւ աշխարհում։ Թումոն սկսել է հենց այս շենքից, անունը սկսել է այս տարածքից, որովհետեւ բարձվել է, որ հարևան պատանիները այս տարածքը կոչվում են Թումո, որովհետև այգին Թումանյանի անվան այգին է, ու իրանք ունեն այդ։ Այո, Թումոն շատ են հարցնում, թե աբրիվիատուրա է, թե ինչ է կրճատած անունը, եւ այլն, իրականում դա Թումանյանի պատանիների կողմից դրված նիկնեյմն է։ Մեզ միջև հիմա արդեն 10 տարի զանգում են մարդիկ, ովքեր որ ասում են, ամոթ չի մեծն գրողի անունը կրճատել եւ այլն, բայց մենք վստահ ենք, որ Թումանյանը շատ հումորով մարդ էր, երեխեքին շատ էսում իրան դուր կգար, որ իր համար կարճ սիրով լի անուն են մտածել։ Թումոն սկսվել է Երևանից 2011-ին, երբ բացվել է այս կենտրոնը, Սեմ Սիմոնյանի եւ Սիլվա Սիմոնյանի կրթական հիմնադրամի նախագիծն է։ Այս արդեն այն պատանիներն են, ովքեր գրանցվել են, իսկ Թումո գրանցվելու համար պետք է միայն լինել 12-ից 18 տարեկան, որովհետեւ մենք չունենք քննություն, տեստ, մենք չենք նայում դպրոցական գնահատականներին, մենք նույնիսկ չենք ստուգում համակարգչից օգտվելու իմացությունը, կարողությունը եւ այլն, որովհետեւ մենք ինքներս պատրաստ ենք ամեն ինչ սովորեցնել մեր պատանիներին։ Ինչու 12 տարեկանից, որովհետեւ այդ այն տարիքն է, եւ պատանին արդեն մի քիչ գոնե ի վիճակի է 2 ժամ նստել եւ կենտրոնանալ, ինչպես նաեւ բնականաբար մեզ պետք է որպեսզի պատանիները ստացած լինեն արդեն հիմնային գիտելիքները դպրոցում, որովհետեւ մենք հիմնային գիտելիքներ չենք տալիս, մենք տալիս ենք հավելյալ կրթություն, տեխնոլոգիաների եւ դիզայնի ոլորտում։ Ունենք 14 ոլորտ, սկսած խաղերի ստեղծումից, վերջացրած թվային նկարչությամբ, թվային երաժշտությամբ, ֆիլմերի ստեղծում, անիմացիա, ռոբոտաշինություն, ծրագրավորում, այդ բոլոր 14-ը իրենց մեջ համատեղում են այս ժամանակակից աշխարհի ամենակարևոր, ամենաարդիական, sense ամենա ժամանակակից ոլորտները, ու այն ոլորտները, որոնք պետք են այս պահին, այն հմտությունները, որոնք պետք են այս աշխարհում հաջողելու համար։ Կարաս պատմես որտեղ ենք մենք գտնվում, ինչ տեղ է սա, երբ է բացվել ու ինչ նպատակներին է ծառայում։ Այո, մենք գտնվում ենք ԵՄ Թումո համալիրում, դա Թումոյի նոր նախաձեռնությունն է, որը նիտված է մեծերի կրթության խտանելու համար եւ կոնկրետ հիմա 42 դպրոցում են գտնվում, որը այդ ամբողջ համալիրի մի կարևոր կոմպոնենտն է, դա ծրագրավորման դպրոց է մեծերի համար, 18 տարեկանից բարձր ուսանողների մարդկանց համար։ Դու ասացիր մեծերի համար, իմ մոտ մեկ-մեկ նենց տպավորություն է ստեղծվում էլի ոնց որ Հայաստանում, որ մարդիկ դիպլոմ են ստանում համալսարանում կամ դպրոցն են ավարտում, ու դրանից հետո իրանց համար կրթություն էլ գոյություն չունի, այսինքն մոռանում են այդ մասի կյանքի ու ոնց որ սկսում են ինչ-որ աշխատանք ու դրանով է եզրափակվում իր գործ անելու, կարելի ասել, process-ները։ Իրականում դա տենց է թե չէ եւ ոնց անել, որ ել ավելի շատ մարդ հասկանա, որ ամբողջ կյանքի ընթացքում պետք է կրթվել եւ ընդհանրապես կարեւոր է ամբողջ կյանքի ընթացքում կրթվել թե ոչ։ Միանշանակ կարեւոր է, մենք ուղղակի պետք է համաձայնենք նպատակների մեջ։ Ես սկսեցի նրանից, որ համարում եմ կրթության նպատակը կատարյալ մարդ եւ մարդու նպատակն էլ ձգտել կատարյալին է, չէ՞, ձգտել լավագույնին եւ մենք սխալ ըմբռնում ունենք, որտեղ մենք ապրում ենք
ինդուստրիալ աշխարհում, պոստինդուստրիալ նույնիսկ աշխարհում, բայց շարունակում ենք վերաբերվենք կրթությանը այն տեսանկյունից, ինչպես եղել է դա 20-րդ դարվա սկիզբը, երբ կրթությունը ծառայել է ինդուստրիալիզացիային։ Այսինքն մարդը դիտարկվել է որպես միջոց ինչ որ արժեք ստեղծելու համար։ Ինչն է փոխվել հիմա մարդը ինչ է պետք է ոնց պետք է համարվի։ Հա, մենք ուղղակի պետքա մտածենք արդյոք մեր նպատակը կյանքի ինչ որ բան գիտելիք ստանալ, ինչ որ ձևի դառնալ ու հետո աշխատել փող ստանալ։ Թե աշխատանքն է միջոց, նույնիսկ չէ, աշխատանքը կրթվելու միջոց է առաջին հերթին։ Ամեն ինչն է կրթվելու միջոց։ Եվ քո հետ հիմա շփումից եմ ես լիքը բան սովորում։ Երբ գնում եմ համալսարան, լիքը բան սովորում, գնում եմ ինչ-որտեղ աշխատեմ, գնում եմ որպեսի սովորեմ, որպեսի ինձ կերթեմ, ավելի կատարյալ դառնամ, ինչ որ ազատ դառնամ, բան ստեղծեմ։ Ոչ թե գնամ ստրուկ դառնամ, ուղղակի այսքան փող ստանամ։ Մենք այդ դրա մասին պետք է խոսանք շատ, ոչ թե ինչու մարդիկ չեն սովորում, որովհետև մարդիկ դեռ այդ մտածելակերպի մեջ են եւ դա մտցնում ենք մենք ցավոք սրտի դպրոցից, որովհետև մենք իրանց մտցնում ենք այդ համակարգի մեջ, որ դու պետքա թվանշան ստանաս, որպեսզի ես քեզ սիրեմ, հա, դրանից ընտանիքի մակարդակում, հետո դու պետքա դիպլոմ ստանաս, որպեսզի ատեստատ ստանաս, քննություն լավ հանձնես, որպեսզի համալսարան ընդունվես, անընդհատ մարդուն սովորացնում ենք այդ կնուտի պրյանիկին, եւ դրա մեջ իր ազատ դրեսիրովկա են անում, հետո ասում ենք վախի մարդիկ ազատ չեն, իրանք դրեսիրովկա եղած են։ Շատ մարդիկ, որ ներգրաված են կրթության մեջ, այսօր ինչ որ բաներ են անում զուտ արտաքին էֆեկտի համար առանց ընկալելու բովանդակությունը, թե ինչու են դա անում։ Նպատակը որն է։ Ծնողի նպատակն է, որ երեխան դիպլոմ ունենա։ Ծնողը պատրաստ է կաշառք վճարել դասախոսի, որ դասախոսը գնահատական դնի զորական գիտելիքի դիմաց, որ երեխան դիպլոմ ունենա։ Ծնողը չի մտածում, որ դիպլոմը ոչինչ չի տալիս։ Ոչինչ, բացարձակ ոչինչ։ Այդ դիպլոմը ոչ ոք չի տեսնելու, բացի միգուցե այդ աղջկա ամուսնուց ապագա։ Այն էլ կարող է հարցնի, կարող է չհարցնի եւ հակառակը։ Ոչ էլ այդ տղայի դիպլոմը որևէ մեկին կհետաքրքրի։ Բայց այդ աբսուրդային պարը, այդ աբսուրդային գործողությունը շարունակվում է կատարվել, դրա դիմաց գումարներ են վճարվում եւ այլն, ինչի համար։ Բայց ինչի համար, հենց այդ հարցը դրան։ Այդ այ հարցը, մեզ մոտ կրթության մեջ բովանդակության կորստի զգալի ծավալ կա։ Մարդիկ գիտեն, որ դա կարեւոր է։ Եվ ինչ որ գործողություններ անում են դրա համար, բայց չեն գիտակցում, որ այն ինչ որ իրենք անում են, այլևս անարդյունավետ է, որ պետք է ամբողջապես այլ բաներ անել։ Իսկ թե ինչ անել։ Ցավնան է ոչ միայն չգիտեն, ցավնան է որ չեն ուզում իմանալ։ Անհետաքրքիր է իրենց։ Այ դատարկության, մշակութային դատարկության, մշակութային մահի արտաքին տեսքը դա է։ Երբ որ դու ունես կաղապար, զոմբի կաղապար, որի մեջ դատարկություն է։ Այ մեր կրթությունը հիմա զոմբի կաղապար է, որ այլևս չի ապրում, որտեղ մեջը դատարկ է։ Բայց այդ արտաքին բոլոր հատկանիշները կարծես թե ունի։ Դպրոցներ ունենք, համալսարաններ ունենք, ինչ որ մարդիկ գնում են աշխատանքի, ինչ որ գործ են անում, արդյունքը չկա։ Արդյունքը վատն է եւ այն ինչ որ իրենք անում են, բացարձակ սխալ է։ Այդպես պետք չի անել այլևս, բայց իրենք շարունակում են դա անել։ Այ դա է ինձ մտահոգում եւ չեն մտածում ինչի համար է դա պետք։ Ընդհանրապես կրթության մեջ ժամավաճառությունը, երբ որ առաքելություն այլևս չկա, եւ մարդիկ ընդհանրապես գալիս են աշխատավարձի հետևից, դա, ասես ասեմ, ամենածանր պատմությունն է կրթության մեջ, դա կրթության մահի վկայությունն է։ Եվ մենք հիմա այդ մահի եզրին ենք կանգնած։ Այստեղ պետք է շատ արագ ինչ-որ բան անել։ Դա երկրորդ խնդիրը։ Իսկ ո՞նց է ձևավորվել, որ մարդիկ մտածում են, որ դիպլոմը դա նույն բանն է, ոնց որ կրթություն։ Ինչպես է ձևավորվել, որ մարդիկ նարեկացու գիրքը դնում են գլխի տակ եւ համարում են, որ դրանով իրենք դարձան հավատացյալ։ Այդ նույն բանն է։ Մարդիկ ինչպես է ստացվում, որ մարդիկ մտնում են եկեղեցի մոմ վառելու համար, չեն մտածում, որ պատարակի ժամանակ բացի մոմ վառելուց մատ պետք է աղոթել նաեւ, որտեղ հավատամք եւ քրիստոնեություն աղոթքի մասին է, ոչ թե մոմ վառելու։ Ես որտեղ վերջին այդ ռեֆորման, որ կարդացի ինչա կատարում այդ դպրոցի ատեստացիայի մասին էր, հա, ուսուցիչների, միտքը լավն է, ուզում ենք ավելի լավ ուսուցիչներ ունենանք, այդ են ասում։ Բայց մեթոդը նույնն է, ուսուցիչներին ստուգում ենք իրանք ինչքանով ավելի շատ գիտելիք գիտեն, պլյուս ստրեսի մեջ ենք անիմաստություն։ Ինչքանով իրանք կարողացել են անգիր անել։ Անգիր անեն, հա։ Եվ իրանք նույն բանը գնալու են պահանջեն հիմա ուսանողներից խեղճ։ Դուք ավելի լավ անգիր արեք։ Եվ դա կործանում է, կարող է դենց անել, կարող է շուտ կործանվի, որպեսզի նոր բաներ ստեղծվեն։ Ես չգիտեմ process-ը, բայց իմաստը որն է։ Այդ հարցը մեզ պետք է տանք։ Ինչու է մարդը ապրում։ Այդ հարցը մենք արանք տանք եւ այդ հարցը տանք առաջին օրվանից իր հետ աշխատելու, ոչ թե
վերջում գանք լավ, հիմա ինչու համար ապրեցի։ Շատ խորը գնացի կարող է, բայց երբ խոսում ենք կրթությունից, եթե մենք այդ վերջնանպատակը չենք տեսնում, մենք դառնում ենք արտադրողական ցեխ։ Մենք արտադրում ենք օրինակ junior developer, մենք արտադրում ենք մասնագետ, որը հետո կարտադրի այս, հետո կարտադրի նա, հետո ինչ արտադրողական մեքենա ենք միայնելում։ Ված չի որպես միջոց, դա միջոց է, բայց նպատակը դա չէ, դա չի կարելի մոռանալ։ Շատերը քեզ կասեն, որ դե մենք հացի փող չունենք, եսին ինչ չունենք, մեզ պետք է ինչ-որ աշխատանք, մենք չենք կարա տենց հեռանկարային մտածենք, չգիտեմ, 30 տարուց մեր հետ ինչ արնելու կամ 10 տարուց մեր հետ ինչ արնելու, մենք այսօր պետք է մեր հացի խնդիրը լուծենք, դրա համար չենք կարա գա հիմա քո դպրոցը սովորենք, պետք է գնանք այդ արտադրական ցեխում աշխատենք, որ կարողանանք այսօրվա փողը աշխատենք։ Այո, հարցեր շատ կան, պետք է իրանց լուծել եւ ուղղակի մարդիկ, որոնք հարցը լուծում են, պետք է մոտիկանան վերջնապատակից, դա եմ միայն ասում։ Հիմա մենք դրա լուծումները փորձում ենք տանք։ Մեր մոտ դպրոցը անվճար է, Թումոն էլ գիտեք, անվճար է, հնարավորություններ արդեն շատ կան։ Մենք օգնում ենք հիմա մարզերից երեխեքին, ուսանողներին գան անվճար ստեղ ապրեն, գումարել ենք տալիս, որպեսզի իրանք ֆինանսական խնդիր չունենան, որ սովորեն։ Իդեպ օգտվելով առիթով հնարավորում եմ, եթե կան ծանոթներ, ընկերներ, որոնք մարզերում են ապրում Հայաստանում, Երևանին ոչ հարակից մարզերում, եւ ուզում են ինչ-որ ծրագրման մեջ զարգանան, կարող են մեր մոտ դիմեն եւ մենք իրանց ամբողջությամբ կաջակցենք։ Լայք դրեք, եթե ցանկանում եք, որ մենք պատրաստենք նման տեսանյութեր եւ անպայման գրեք մեկնաբանություն մրցույթին մասնակցելու համար։ Գրեք հայկական կրթական նախագծի մասին, որի մասին բոլորը պետք է իմանան։ Գրեք ռացիոնալ, պատճառաբանված, թե ինչու եք այդպես կարծում։ Ամենահետաքրքիր մեկնաբանությունը մեր կողմից կստանա $50, իսկ եթե այս տեսանյութը ռեպոստ անեք եւ գրեք ձեր մեկնաբանությունը RIPAD2 հեշթեգով, ապա կկարողանաք մասնակցել $100 խաղարկությանը։ Գնում ենք առաջ։ Մեր մոտ շատ են խոսում նրա մասին, որ IT ոլորտը լավ զարգանում է, լավ զարգացած է, արդեն թեկուզ տենց բաներ են ասում։ Քո կարծիքով ինչ վիճակում է IT ոլորտը Հայաստանում եւ ինչ խնդիրներ մենք ունենք, որ կարանք լուծենք ու ավելի լուրջ ոլորտ դառնանք, որովհետեւ եթե մենք բյուջեի մեջ նայենք Հայաստանի Հանրապետության, IT ոլորտը մեծ գործոն չի այսօրվա դրությամբ։ Հա, ինձ թվում ամեն դեպքում տենդենսը գնում է նրան, որ երևի թե մի 5-10 տարի հետո արդեն դա զգալի տոկոս է լինելու ամեն դեպքում ստեղ, եթե նույնիսկ բան չփոխվի, այսինքն իներցիայով գնա այն տեմպով զարգանա, որ հիմա է զարգանում, ինչա պետք որ ավելի արագ զարգանա, ինձ թվում է նոր բան չեմ ասի, եթե ասեմ կրթության զարգացումը, հիմա նայեք, ուսումնական կենտրոններ ստեղծվել են, որոնք որ կան լավերը, կան միջիններ, վատեր, դրա մասին չի խոսքը, որոնք աշխատում են, ինչ որ արդյունք տալիս են, ֆիրմաները իրանք համար internship-եր են անում, կուրսեր են անում, մարդիկ են պատրաստում, դա աշխատում է, այստեղ երևի հարց առաջանում ինչ պետք է անեն ինստիտուտները, որտեղ մնացին համալսարանները։ Ես չեմ կարծում, թե ամեն դեպքում համալսարանները կարողանալու են լրիվ պատրաստի շուկայի համար մասնագետներ պատրաստել, որտեղ շուկան շատ արագ է փոխվում, իրանք իներտ են, բայց ամեն դեպքում իրանք պետք է կարողանան ինչ-որ պլատֆորմա տալ, որից հետո մարդը շատ արագ կկարողանա դառնալ ծրագրավորող կամ մյուս մասնագիտություններ։ Իսկ այսօրվա դրությամբ իրանք չեն տալիս այդ պլատֆորմը։ Չէ, ես կարող եմ ասեմ, որ չեն տալիս, իսկ եթե խոսում ենք առանձին պետական մեր համալսարանների մասին տարբեր, ես կարող եմ ասեմ, որ մեր ոլորտի համար ընդհանրապես չեն տալիս, այսինքն բնականաբար այնտեղ կան էնտուզիաստներ, որոնք իրենց էնտուզիազմի շնորհիվ սովորել են, լավն են, բնականաբար լավ դասախոսներ, բայց եթե որպես ստանդարտ ենք վերցնում, եթե որպես մի հատ sense չափանիշ ենք վերցնում, որ եթե ինչ-որ մեկը եկավ, այս ինչ համալսարանից իր դիպլոմը ցույց տվեց, դու առանց իրան հարցազրույց անելու գոնե համոզված ես, որ որոշակի մակարդակ ինքը ունի, նման բան չկա։ Այսինքն հնարավոր է ինքը կարող լինի լավ, ինքը կարող լինի վատ, այս դիպլոմը ոչ մի բան չի նշանակում։ Այո, կարող լինի, մենք երբեք չենք ստուգում, չենք նայում, չենք հարցնում, որովհետև դիպլոմ ունեցողը ես տեսել եմ դեպքեր, երբ որ
դիպլոմ ունեցողը ինչ որ ծրագրման ֆակուլտետը ավարտել ինչ համալսարանի, բայց ինքը ընդհանրապես ծրագիր գրել չգիտի, ոչ թե լավ է գրում, վատ է գրում, այլ ինքը չգիտի ծրագիր գրել։ Այսինքն հնարավոր է տենց մարդու հանդիպել, հնարավոր է համաշխարհային կարգի տաղանդի հանդիպել, այնպես որ դիպլոմը ուղղակի ոչ մի բան չի նշանակում։ Դու խնդիրների մեջ ասացիր կրթությունը, ես ճիշտ եմ հասկանում, որ կրթությունը դու ասացիր նրա պատճառով, որովհետև մենք ունենք մարդկային ռեսուրսի պակաս, այսինքն քիչ մարդ է ուղղակի աշխատում IT ոլորտում, մեզ պետք է ավելի շատ ու ավելի որակով մարդկանց քանակ։ Եվ ավելի շատ եւ ավելի որակով եւ ստե մի հատ երևի ավելի նոր խնդիր բարձրացնեմ եւ պետքա հասկանալ, որ մենք կարիք ունենք կրթենք IT ոլորտի մենեջերների նույնպես։ Որը որ երևի ամենակիչն է հիմա խոսվում դրա մասին, բայց այդ կարիքը առաջանում է, ես շատ եմ տեսել ընկերություններ, որոնք մեծանում են 100 հոգուց անցնում են ու ուտեղ մինչև այդ ամեն ինչ լավ էր, հետո սկսում է քաոս ուղղակի ոչ թե դրա համար որ իրանք լավն էին վատն են դառնում, այլ ուղղակի այդ հիերարխիան լավ չի կառուցվում կամ որոշում են որ հիերարխիա չի լինելու ինչ որ ուրիշ մոտեցում են բռնում, բայց ենթադրում եմ մենք այդ մենեջմենթի պակաս ունենք ու ես ինքս հիմա մենք մեծանում ենք, ես ինքս ինչ որ մտքեր ունեմ, ինչ որ զգուշություններ ունեմ, թե ոնց անենք, որ մենք էլ հանգարց այդ նույն բանի մեջ չընկնենք, որ ինչ որ X քանակ, որտեվ մինչև X քանակ քո թիմի դու բոլորին ճանաչում ես, բոլորը քեզ են ճանաչում, այսինքն լավ եք իրար ճանաչում, առօրյայում կարաս իմանաս որտեղ ինչ է կատարվում, ինչ որ պահից սկսած ուղղակի ինչ որ մոտեցում է պետք, թե այդ ամեն ինչը ոնց կառավարվի։ Դրա բացը իմ կարծիքով կա, ես ասենց կողքից նայելով շատ եմ տեսել ֆիրմաներ, որ մեծանում են ինչ որ չափի են հասնում, հետո իրենց համար սկսում է խնդիր են։ Իսկ դա մենակ մեր մոտ չի, բայց մեր մոտ երևի այդ լուծումները հələ լավ տրված չեն ու հələ մենք լավ չենք մտածել, որ դա իրոք խնդիր է։ Բալային համակարգը ստանալու համար պարտադիր է, որ ոչ միայն ուսանողները գնահատվեն, այլ նաև դասախոսները։ Ու դասախոսներին գնահատում են միշտ, այսինքն յուրաքանչյուր դաս չէ, բայց յուրաքանչյուր սեմեստրի վերջում կամ յուրաքանչյուր դասապրոցեսի վերջում, եթե մոդուլային դասախոսները գնահատվում են, Սրանց 2 տարի առաջ ես ամենալավ գնահատված դասախոսների ահագին ուրախացել էի դրա համար, որովհետև ուսանողները գնահատում են դա առանց իրենց անունը գրելու, այսինքն անոնիմ, որի հաշվին անկեղծ են։ Ու գնահատում են ոչ միայն այո, ոչ կամ տոկոս կամ լավ վատ միջին, այլ նաև գնահատում են ինչ որ բացատրություններով, այ ինչի։ Օրինակ կիրառական օրինակներ ա բերում, որով ինձ օգնում է սովորել, կամ օրինակ պարզ լեզվով ա խոսում, ինչի ինձ օգնում է սովորել եւ այլը եւ այլը։ Եթե դասախոսը գնահատված այդ գնահատման ճնշումը չունենա, դասախոսները ամեն տարի նոր իդեաներ չեն ունենա, նոր մտքեր չեն բերի, նոր գրականություն չեն կարդա, որ արդիականացնեն իրենց լեկցիաները, պատկերացրեք 20 տարի նույն բանը կարդան, չէ որ գիտությունը զարգանում է, չէ որ տեխնիկան զարգանում է, չէ որ շատ բաներ են փոխվում։ Կարեք պատմեք ինչու՞մն է Թումոյի գաղափարը եւ ընդհանրապես ոնց դա ստեղծվեց։ Թումոն առաջերտին գալի ասել ռեակցիա էր այն դպրոցական համագարկին, որը հայտնաբերեցինք եւ մեր 5 երեխաներով Հայաստան եկանք դարբեր դասարաններում, դարբեր մագարտակներում տեսնում էինք, որ այդ ազատ մտածողության, ստեղծագործության արիտները քիչ էին դասարանում։ Նույնիսկ ստեղծագրության դասական քիչ դեղ էր դրվում։ Չնայած մյուս կողմից Հայաստանի դպրոցը շատ հզոր էր եւ մեր երեխաները կարողացան լավագույն բուհեր ընդունվել արտասահմանում այդ արդյունքում, բայց միաժամանակ գտնում ենք, որ նույնիսկ տնտեսական զարգացման տեսանկյունից Հայաստանին պետք էր ավելի ինքնավստահ, ավելի ազատ մտածող եւ նաեւ էլիտա չստեղծող համագարկ, որը բոլորի համար հավասար արիտներ է տալիս եւ դարբեր հետաքրքրություններ ունեցող երիտասարդները նույնքան արիտ ունենան զարգանալու, որովհետեւ
այսօրվա եւ մանավանդ աբակայի կորձադեղերը եւ ստարտափներ ստեղծող արիտները միան մաթեմատիկայում ֆիզիկայում չեն, այլ նաեւ ընդհանրակը համատրում է պետք դիզայնի եւ տեխնոլոգիայի այդ առումով ստեղծեց ավելի լայն ասած Թումոն փորձում պատասխանել հարցին, որ եթե ուսանող ստիպված չլիներ գնալ դպրոցը ոնց պիտի ցավափոխվեր, որ միևնույնն է ինքը ուզանար գալ եւ շատ բան սովորել։ Այո, հենց գաղափարը դրանում է, որ այստեղ երեխաները գալիս են, որովհետեւ իրանք ուզում են գալ։ Այո, այսօր ես մի հյուրի հետ անցնում էի 2:30 էր։ Ժամի 3-ին է սկսում առաջի սեսիան, արդեն դրսում բոլորը շուտ եկած սպասում էին, որը հագարակներ մեկ երեխաներ դպրոց գնում են, ալարում են, ուշանում են եւ այլն։ Կամ չեն գալիս ընդհանրապես։ Կամ փորձում են չգնալ։ Եթե արձակուրդ կա ուրախանում են, ստեղ եթե Թումոն հայտարարում է, որ այսօր փագենք, ամեն տեսակի քանքատներ, հայհոյանքեր են տալիս ուսանողները, որտեղ շատ ջղայնանում են, որ չկարողացան գալ։ Բայց խաղուբարը չէ դրա լուծումը, որտեղ իրանք մեծ գարիք չունեն խաղի համար, իրանք կարող են այդ գազմագերբել։ Իրանց հետաքրում է սովորելը։ Իսկապես իրանք շատ քրքրված են, այնպիսի հմտություններ ցույց բերել, որոնց միջոցով կարողանան իրականացնել այն պրոյեկտները, որոնք իրանց հետաքրքիր են։ Հարցում ենք անում մարդկանց, որոնք 4 շաբաթ տեղ եկել են ծրագրում սովորեն, շատ ինտենսիվ ծրագրով, հա, 10 պրոյեկտ են անում, 4 քննություն են հանձնում, 4 խմբային պրոյեկտ են անում։ Վերջում հարցրել ենք հիմա դուք ինչն եք ամենաշատը գնահատում, որ ստեղ սովորեցիք։ Մոտ 10 բան այնտեղ կար գնահատելու։ Ես սպասում եմ, որ կասեմ ծրագրում սովորեցի, դե բնական է։ Եվ իրոք բոլորը գնահատում էին դա, բայց ամենաբարձրը գնահատում էին սովորեցինք սխալվել եւ շարունակել։ Եվ ինձ համար դա շատ հետաքրքիր պատասխան էր։ Երկրորդ պատասխանը առաջին տեղն էր։ Առաջին տեղն էր։ Երկրորդ տեղն էլ սովորեցինք ուրիշներին օգնել, որովհետեւ մեր մոտ peer-to-peer դասատու չկա, իրանք պետք է ուրիշներին օգնեն։ Եվ ես ինչ եմ հասկանում, մարդը որ ուրիշին օգնում է, նախ իմաստավորում է իր կյանքը, sense ավտոմատ է դառնում, չէ՞։ Ուրիշների մեջ իմ երկու շփվեցի քո աչքերում կայծ առաջացավ, ես զգում եմ այսօր ճիշտ բան արեցի։ Հա։ Իսկ առաջինը այդ ամենան bottleneck կոչված բանն է մեր կրթության համակարգում, ընդհանրապես ցանկացած մարդու կյանքում մենք շատ ենք վախենում սխալվել, շատ ենք վախենում եւ չենք անում ոչինչ, կոմֆորտ զոնայում ենք մնում, ցանկություն ունենք, բա որ չստացի, բա ինչ կմտածեն։ Բայց հետո հասարակության կողմից էլ այդ սխալները չեն ընդունվում։ Քեզ չեն ներում քո սխալերի համար։ Դրա համար ունենք եկեղեցի, գնացեք Աստված կների, գնացեք առաջ։ Մեր մոտ ոնց որ sense մեղադրական հասարակություն է, չէ՞։ Մենք անընդհատ պետք է մեղադրենք ինչ-որ մեկին, որ ինքը ինչ-որ մի բան սխալ արեց, բայց այն մարդը, որ մեղադրում է, կարա իր սխալը ոչ մի բան չանի, որ հանգարց ինքը չսխալվի։ Այդտենց ոնց որ տենց հասարակություն լինենք, էլի մի քիչ։ Երևի կա։ Երևի ես ինձ դժվար է խոսալ հասարակությունից, ես կարող եմ ինչ որ տեսնում եմ ասեմ։ Նույնիսկ մեր ուսանողների մեջ շատ փայլուն երեխեք են։ Ես քանի որ մեր մոտ չկա դասատու ռադիկալ մոտեցում է, մենք քանի որ սիստեման հենց է որ ինքը ասենց ֆորմալ է, մենք որոշեցինք ոնց կարանք օգնենք եւ այս դպրոցը հայտնվեց Հայաստանում, որը միջազգային դպրոց է Ֆրանսիայում ստեղծված, ինքը տալիս է ռադիկալ ազատություն։ Եվ այդ ռադիկալ ազատության մեջ ես ամեն օր ինձ հարցնում եմ իմ դերը որն է, որպես կրթության մեջ ղեկավար, թե դասախոս չեմ, բայց ամեն օր ես ամեն աստոր հարցնում եմ ես ինչ եմ ստեղ անում։ Եվ միակ պատասխանը, որ ինձ երկարատև օգնում է, երբ ես օգնում եմ մյուս քայլը անի, ուղղակի ուսանողը իր մյուս քայլը անի, երբ ինքը տեսնում եմ գալիս է ինչ որ բան չի ստացվել, ինչ որ մի ինտերվյու անցնել ամեն ինչ պրոյեկտի համար իրան հանդիպում չի ստացվում, ասում եմ մի հատ էլ փորձի, դա այնքան կարևոր եւ մեծ հաշվով միգուցե դա միակ բանն է, որ ես կարող եմ անեմ ուրիշ մարդու համար, ասեմ, որ դու կարող ես մի հատ էլ փորձես։ Ինչպես երեխան ինքը քայլում է, ընկնում է, դու իրան բարձրացնում ես, մի հատ մաքրում ես, ասում ես փորձի, եւ երեխան զարգանում է։ Իսկ հենց մենք վերաբերվում ենք, որ ես ուսուցիչ եմ, ես կարող եմ սովորացնել ինչ-որ բան, իրականում ես ինքս չգիտեմ, ես ինչ գիտեմ, մի հատ էլ երեխուն եմ ճնշում։ Հիվանդ հասարակությունը երևի դրանից առաջանում։ Հայաստանի կրթական համակարգի ինձ թվում է առաջի ամենախոշոր խնդրը ուսանողի մոտիվացիայի հարցն է։ Բայց դա ոչ թե կրթական համակարգի, այլ մեր
մոտեցումն է ընդհանրապես հայերիս, Հայաստանում մոտեցումն է կրթությանը, որովհետև ցավոք սրտի երևի որոշ տարիների ընթացքում մենք տեսել ենք, որ լավ կրթությունը կամ լավ գիտելիքը դեռ չի նշանակում լավ հաջողություն, այնուամենայնիվ ես իմ օրինակով կարող եմ ցույց տալ, որ դա նշանակում է, ու եթե մենք կարողանանք մեր ուսանողներին մոտիվացիա անենք, մենք նենց խելացի երեխեք ունենք, նենց հաջող մտածող երեխաներ ունենք, ու եթե մենք կարողանանք մոտիվացիա անենք իրենց, որ իրանք այդ իրենց ուղեղը շատ ավելի ներդնեն, ավելի լավ կրթման ու ավելի շատ գիտության մեջ հենց Հայաստանում, մենք շատ ավելի հաջող գիտության եւ կրթության մակարդակի կհասնենք մի կողմից, մյուս կողմից փորձը ցույց է տալիս, որ նույն Երևանի պետական բժշկական համալսարանը հենց նույն մոտիվացիայի հաշվին եւ հենց նույն ցանկության եւ ներդնելու ու խրախուսելու միջոցով հասել է նրան, որ երկու խոշոր եվրոպական դրանաշնորհի ոչ թե մասնակից է, այլ կոորդինատոր, ինչը որ արդեն մասնակցից շատ ավելի բարձր է։ Դա նշանակում է, որ հնարավորությունները ունենք, ցանկությունը ունենք ու այդ երևի պետքա օրինակը վերցնել ու մյուս բուհերում էլ անել, չնայած վստահ եմ, որ մյուս բուհերից էլ օրինակներ կլինեն, որ դա մի հատով յուրահատուկ օրինակներ չլինեն, այլ համատարած լինի, ինչպես ասենք Ավստրիայում է, ասենք Գրաց քաղաքում, որտեղ 7 համալսարան կա ու բոլորը անընդմեջ մեծ խոշորագույն գրանտներ են շահում։ Ես տարբեր մարդկանց հետ որ խոսում եմ կրթության մասին, ոնց որ առանցքային թեման է դա լինում, ոնց անել, որ երեխաները ուզենան սովորեն։ Անընդհատ ինչ-որ տարբեր պատասխաններ եմ լսում, եւ ձեր մոտ ես տեսնում եմ հիմա երեխաները նստած են, հա, մեր շուրջ, ու իրանք ոնց որ դուք ասացիք, հա, իրանք խաղ չեն խաղում, իրանք ինչ-որ բան են ուսումնասիրում, ինչ-որ պրոյեկտ են անում, ոնց է տենց ստացվում։ Իհարկե ուրիշները չեն հասկանում ոնց սենց կազմակերպել։ Առաջի հերթին պետք է շատ մեծ հարկանքի զգացումով մոտենալ երիտասարդներին։ Հավասար է, ասեն չեն տատրել, որ իրանք ավելի ստորին դիրքի վրա են եւ մենք պետք է որպես մեծեր իրանց օգնենք եւ չէ, իրանց պետք է սպասարկել, առիթներ տալ։ Այդ մենտալիտետի փոփոխությունը շատ է օգնում, որտեղ անմիջապես դրական ռեակցիա է ստանում, երբ իրանց սպասարկելու եւ իրանց հետաքրքրող դաշտ մտնելու մտայնությամբ ենք մոտենում։ Այսինքն դասատու աշակերտ հարաբերություններ չի։ Այո, եւ նման է շատ վիդեոխաղերին, որտեղ տեսնում ես ինչքան դանչվում է խաղացողը երիտասարդ, որբեսի հաջորդ աշխարհ հասնի։ Հա։ Խաղի նման չէ, դա աշխատանքի նման բան է, բայց ինքը մոտիվացված է ինքնավորոշել դրան հասնել եւ հաջող բավականին հետաքրքիր նույնիսկ հմտություններ գործադրում է։ Նույն այդ սկզբունքը եթե կարողանանք բերել ծրագրավորման, ռոբոտաշինության, երաչափ մոդելավորման բնակավար, փաստորեն նույն արդյունքն ենք ստանում, այդ շահագրգռվածությունը, մոտիվացիան։ Իսկ Թումոն ինչ տեղ է զբաղեցնում ընդհանրապես կրթական համակարգի մեջ Հայաստանում։ Այսինքն ինչ ինֆլուենսա կարելի է տենց ասել ունի կրթական համակարգի վրա։ Մենք նախ փորձում ենք շատ ուսումնասիրում ենք կրթական համակարգը, լինի դա մաթեմատիկա սովորել դասարանում կամ կոնսերվատորիայում դասական երաժշտություն սովորելը եւ փորձում ենք ամբողջացնել, լրացնել այդ ամենը եւ չգրգնօրինակել, չմրցակցել առաջի հերթին եւ երկրորդ, որովհետեւ մենք այստեղ շատ ավելի արդյունքի վրա հիմնված մոդեցում ունենք եւ շատ ավելի գիրառական մեկ մանավանդ բուհերի համար որոշ խնդիր ենք ստեղծում, որտեղ Թումոյսոնով երբ բուհ է մտնում, ենթադրում է, որ նույն այդ արդյունավետության մագարտակն է տեսնելու, որտեղ իր ներդրած մի քանի ժամ սովորելու ջանքերը բավականին լուրջ արդյունք պիտի տան, եւ տեսնում է, որ չէ, մեկ պետք է ամիսներով մի բան սովորել, հետո կեսատ հասկանալով եւ այլն։ Այդ տեսանկյունից իմ հուսով եմ, որ մի փոքր ճնշում նաեւ գոյանում է ուսանողներ նախկին ուսանողների միջոցով բուհերի վրա, նաև դպրոցների եւ փոխադարձ մեկը մյուսին ասենք զարգացնող հարաբերություն ունենք ավելի ֆորմալ ուսումնական համակարգի հետ, բայց նաև պետք է ասեմ, որ մենք շատ վում ենք այդ համակարգի վրա, որտեղ երբ խաղեր են ստեղծում ստեղ, մի շարք մաթեմատիկական գիտելիքներ են գիրառում, որոնք փաստորեն դպրոցում են սովորում, ոչ մեզ մոտ, երբ
երաժշտության բանդեր են ստերից դուրս գալիս, իրենք այդ նոտակրությունը եւ այլն մեզ մոտ չէ որ սովորել են, այլ կոնսերվատորիայում ստեղ գիրառում են հաջող թվային միջոցներով, որ այնտեղ չկան, բայց այդ կապը շատ կարևոր է։ Ինչ որ ձև պետությունը ձեզ աջակցում է։ Եթե նկատի ունեք ֆինանսականը, ոչ։ Պատասխանատվությունը մեր մոտ շուտով արդեն կորել է, մենք մի սպասում ենք, որ ինչ-որ մեկը պետք է գա մեզ փրկի։ Հիմնականում հայ երեխային դեպի բու ուղղորդում է իր ծնողը։ Ստերեոտիպների վրա հիմնված։ Այո։ Մենք արդյոք անում ենք անհրաժեշտ քանակով ինվեստիցիաներ այդ ոլորտում, որ կարողանանք աշխարհին ինչ-որ մի բան տանք։